ոչ միայն այս դահլիճում նստած գործընկերներիս, այլ Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին և Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Մտքերը, որոնցով ուզում եմ կիսվել ձեզ հետ, վստահ եմ, յուրաքանչյուրը կգտնի այնտեղ նաև իրենը։ 3 ապրիլի 13-ին Հայաստանի Հանրապետության վարչապետը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում հայտարարեց, որ ինքը չի կարողանում կանգնեցնել Արցախը Ադրբեջանին հանձնելու գործընթացը և սկսեց հիմնավորել կրկին խեղաթյուրելով իրականությունն ու փաստերը։ Զարմանալի չէ նրա կեցվածքը, զարմանալի է ու բանականությունից դուրս, որ մինչև այսօր նա դեռ Հայաստանի Հանրապետության վարչապետն է։ Եթե կոչ, ապա միայն միակը, Փաշինյանին պետք է կանգնեցնել, թույլ չտալ, որ այս մարդը բանակցի և միանձնյա որոշումներով վերջնականապես կործանի Արցախն ու Հայաստանը։ Այս մարդը կարծում է, խաղաղության դարաշրջանի մասին անդադար խոսելով, հայրենիք հանձնելով, հային զոհելով, կարողանալու է խնդիրները լուծել ու խաղաղություն հաստատել։ Սակայն որևէ մեկը կամ որևէ երկիր չի կարող դատել, իրավունք չունի դատել ու դատապարտել մեր պայքարը, հանուն մեր ու մեր սերունդների արժանապատիվ խաղաղության մեջ ապրելու համար։ Այն միայն հաղթանակի արդյունքում է։ Սա բնավ չի նշանակում պատերազմ ու մատաղացու դառնալ, ինչպես ներկայացնում է Հայաստանի Հանրապետության վարչապետը, որը 3 իր ելույթում խոստովանեց, որ հազարավոր զոհերի հանգեցրած որոշումների հեղինակ դարձավ և համեմեց, դա ավելին է, քան դավաճանություն է, դա սխալ է։ 1988 թվականից առ այսօր հայի ընտրությունն է, որ Արցախը ոչ մի պայմանով չի կարող լինել Ադրբեջանի կազմում, մենք չենք հեռացել մեր ընտրությունից, իսկ հարկ եղած դեպքում զենքը ձեռքներից պաշտպանել ենք այն և շարունակելու ենք պաշտպանել անկախ ամեն ինչից և ի պատասխան բոլոր նրանց, ով հավատում և պնդում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում ապագա ունի, նա պետական հանցագործ է։ Շնորհակալ